Ազգային ժողովի մեծարգո փոխխոսնակ, հարգելի խորհրդարան, սիրելի ժողովուրդ, հարգելի գործընկերներ, քանի օրա մենք գտնվում ենք ճանաչողական փուլում ենք նաև։ Հայաստան դաշինքին իհարկե շատ լավ ենք ճանաչում, շատերին նաև ճանաչում ենք Ուժեղ Հայաստան խմբակցությունից, բայց մեծ մասին նոր պատգամավորներից չենք ճանաչում եւ այս ելույթները հարց ու պատասխանը նաև ճանաչողական բնույթ են կրում եւ ինձ համար մի ոչ հարմարավետ իրավիճակ կա, երբ որ մենք խոսում ենք շատերի մասին, նախկին իշխանության մեջ եղած, նաև տարբեր ժամանակներում Հայաստանի քաղաքական, տնտեսական եւ հասարակական կյանքի վրա ազդող որոշումներ կայացնող մարդկանց մասին, ես էմոցիա եմ զգում դահլիճից, որովհետեւ մի դեպքում տվյալ մարդը Հայաստան խմբակցության պատգամավորի հայրն է, մյուս դեպքում Ուժեղ Հայաստան խմբակցության պատգամավորի հորեղբայրն է կամ հայրն է, բայց մենք չենք մտնում այդ տիրույթ, էլի, հայր եւ որդի, քույր եւ եղբայր, կին եւ ամուսին, քեռի եւ քեռակին, ընկերներ, եղբայրներ։ Մենք այս հարթություն չենք մտնում։ Մենք խոսում ենք քաղաքական գործիչների մասին, որոնք, այո, փոխկապակցված են բարեկամական կապերով, բայց ես ինձ անկեղծորեն վատ եմ զգում, երբ որ տեսնում եմ էմոցիա եւ ընկալում հակառակ կողմից, երբ որ մարդիկ մտածում են, որ մենք ուրեմն մտնում ենք հայր եւ որդի հարաբերությունների մեջ եւ այլն եւ այդպես շարունակ, մանավանդ Լևոն Քոչյանի ելույթներում, երբ որ ամեն անգամ, երբ որ մենք խոսում ենք Հայաստանի երկրորդ նախագահի աթոռը զավթած Ռոբերտ Քոչյանի մասին եւ մարտի 1-ով իշխանությունը Սերժ Սարգսյանին փոխանցած Ռոբերտ Քոչյանի մասին, Լևոն Քոչյանը գալիս է եւ ուրեմն սկսում է պաշտպանել իր հորը որպես իր որդի։ Ոչ, դուք այստեղ եք, էլի ինքը բայց դահլիճում չի, էլի խոսում գնում է։ Դուք այստեղ եք, պարոն Քոչարյան, ոչ թե որպես ձեր հոր որդի, դուք այստեղ եք, պարոն Քոչարյան, որպես Հայաստան դաշինքի պատգամավոր, ով շարունակում է ուրեմն Ռոբերտ Քոչարյանի արատավոր քաղաքական հետագիծը եւ փորձում է այստեղ ամեն ինչ անել, որպեսզի պահի նրա գողացած ապօրինի գույքը, փորձում է այստեղ ամեն ինչ անի, որպեսզի մաքրի նրա անունը մարտի 1-ից, հոկտեմբերի 27-ից։ Եվ երբ որ մարտի 1-ի եւ հոկտեմբերի 27-ի անուն են տալի, դուք ավելի լավ է սուտ քուն մտնեք, մեռած ձևանաք, ու բոլորիդ է սա վերաբերվում Հայաստան դաշինքի անդամներ։ Հələ մի հատ էլ գալիս եք այստեղ եւ փորձում եք ուրեմն մաքրել մարդկանց անունները, ովքեր եղել են Հայաստանի պետության ղեկավարները մարտի 1-ի կազմակերպման ժամանակ։ Ես 2008 թվականին դեռ 18-ս չէր լրացել մարտի 1-ին։ Ես Սունդուկյան թատրոնի դիմացն է, երբ որ Վիլիսի դեպքը տեղի ունեցավ, եւ ես նաեւ այստեղ պարոն Քոչյանն ասում է, որ Վիլիսը մարդկանց վրով չի անցել եւ այսօրվա քննչական էլ է դա ուրեմն հաստատում։ Շատ ցավում եմ, որ այսօրվա քննչականը տենց հաստատում է արել, հա, բախտները բերել է մարդկանց, որ վրաերթի չի ենթարկել։ Գոնե այդտեղ 10 զոհ, 10 զոհից ավել զոհ չի եղել, էլի։ Պետք է շնորհակալություն հայտնենք երևի, որ այդ Վիլիսը մարդկանց վրով չի անցել։ Հետո 2008 թվականի մայիսին ես գնացի զինծառայության մի զորամաս, որտեղի մի ամբողջ զորագունդ մարտի 1-ին պրոսպեկտի խաչմերուկում զինված գործողություններ է իրականացրել։ Եվ ինձ դրա մասին պատմել են մարդիկ, ովքեր այդտեղ են եղել զինվորական համազգեստով զենքը ձեռքներին։ Հիմա եկել եք ում եք ինչ պատմում, ես ուզում եմ հասկանալ։ Ապօրինի գույքի մասին, գիտեք, գալիս եք եւ անընդհատ ապօրինի գույքից եք խոսում եւ ասում եք, եթե մենք չզբաղվենք քաղաքականությամբ, ապա ապօրինի գույքի գործերը չէին լինի։ Չէ, ժողովուրդ, եթե ապօրինի գույքի գործերը չլինեին, դուք քաղաքականությամբ չէիք զբաղվելու։ Դուք գնալու եք, վայելեք ձեր ապօրինի գույքը Մալդիվներում, Բալիներում, Կալուգաներում եւ այլն եւ այդպես շարունակ։ Դուք գալու եք եւ վայելեք ձեր ապօրինի գույքը։ Գալու եք եւ վայելեք։ Բելառուսում, Բելառուսում, տարբեր տեղեր։ Եվ հետեւաբար դուք քաղաքականության մեջ եք, որպեսզի ապահովեք, պաշտպանեք, փորձեք փրկել ձեր ապօրինի գույքը։ Նույնը նաև քաղբանտարկյալներին է վերաբերում։ Դուք քաղաքականության մեջ չէիք լինի, եթե հանցավոր գործունեության չկատարեիք։ Եվ հիմա անունը դրել եք քաղբանտարկյալ։ Դուք քաղաքական վահանով փորձում եք ուղղակի պաշտպանվեք։ Հայաստանի Հանրապետությունում չկան քաղբանտարկյալներ 2018 թվականի ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո, եւ սա միանշանակ է։ Եվ սա միանշանակ է։ Դուք այստեղ նստած եք, պարոն Ռուբեն Մխիթարյան, որպես ազգային ժողովի պատգամավոր, եւ ինձ հետ զուգահեռ, հարգելի գործընկերներ, մի խոսեք, ես լուռ լսում եմ ձեզ բոլորիդ, լուր լսի, ես ձեզ եւս մեկ անգամ ասում եմ, զուգահեռ պարոն Հովհաննիսյան, պարոն Հովհաննիսյան, ներողություն։ Ես խնդրում եմ նաև իմ ժամանակը, պարոն Կոնջորյան, էլի, այո, խնդրում եմ հարգելի գործընկերներ, մի ընդհատեք, որպեսզի նաև ժամանակը չերկարացնեմ ելույթ ունեցողի։ Հայաստանի Հանրապետությունում չկան քաղբանտարկյալներ։ Սեփականության իրավունքից եք անընդհատ խոսում ու ինձ զարմացնում է, թե խի է Հայաստան դաշինքը այս 3 օրա ատամներով փորձում պաշտպանել Գագիկ Ծառուկյանի ապօրինի գույքը, որը հիմա վերադարձում է ժողովրդին։ Այդ կարող է այդ բոլոր պատմությունները, որ Գագիկ Ծառուկյանը Ռոբերտ Քոչարյանի պրոյեկտն է, 100%-անոց ճշմարտություն է, ինչին ես հավատում եմ։ Եվ հիմա էլ պարզվում է, որ դուք էլ Ծառուկյանի բանից, գույքից երևի փայ ունեք, հա, որ տես նեղվել եք, որ ուրեմն Ծառուկյանի գույքը վերադարձվում է Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Փայ ունեք Ծառուկյանի գույքից։ Ինչ կա Ծառուկյանի հետ, խի եք եկել սենց ատամներով պահում Գագիկ Ծառուկյանի ապօրինի գույքը։ Խոսք ա գնում այստեղ նաև քաղաքական մենաշնորհներ, ասում է ՔՊ-ն ուզում է քաղաքական մենաշնորհ հաստատի եւ այլն եւ այդպես շարունակ, սա ասում է մի ուժ, որը ներկայացված է օրինակ 29 հոգով ազգային ժողովում կամ մի այլ ուժ էլ դրա հետ համաձայնում է, որը 12 հոգով է ներկայացված ազգային ժողովում։ Եվ մենաշնորհներից առաջարկում եմ չխոսեք, որովհետեւ օրինակ պարոն Ղազինյան, դուք փորձեցիք պատասխանել իմ հարցին միտինգներին մարդկանց բերելու առումով։ Իհարկե, թույլ տվեք ինձ չհավատալ ձեզ ամեն դեպքում։ Եվ նաև, երբ որ մենաշնորհներից եք խոսում, ես կխնդրեմ նաև խոսեք, օրինակ, հեծի տենդերների մասին։ Այդ ոնց էր ստացվում, որ հեծի տենդերներին մասնակցում էին կազմակերպություններ, որոնք ըստ էության փոխկապակցված էին հեծի սեփականատերերի հետ։ Մենաշնորհներից որ խոսում եք, առաջինս կխնդրում եմ այդ մենաշնորհների մի հատ բացատրեք, նոր եկեք խորացեք արդեն քաղաքական մենաշնորհների մեջ, որոնք Հայաստանում այսօր չկան, Հայաստանում չկա քաղաքական մենաշնորհ եւ չի էլ կարող լինել ժողովրդական, ժողովրդավարական համակարգում քաղաքական մենաշնորհ։ Հիմա հայրենիքի մասին։ Ասում են, մեր հայրենիքը թիվ չի, հող է։ Okay, քանի քառակուսի կիլոմետր է այդ հողը։ Իմ հարցը դրա մասին է։ Գիտեք, էլի պետքա գնանք այդ մեր հայրենիքը, իմ կարող եք արդյոք ասել, որ Ջավախքը էս մարդու հայրենիքը չի, ախր ինքը էլ ծնվել է Ջավախքում, չէ, չեմ կարող տենց բան ասել։ Ես ուրիշ բան եմ ասում եւ եւս մեկ անգամ ասում եմ, որ հնարավորինս հասկանալի լինեմ։ Ես չեմ կարող հերքել եւ որևէ մեկը չի կարող ասել, որ գիտես ինչ կա, եթե դու Ջավախքում ես ծնվել, Ալաշկերտում ես ծնվել, Գանձակում, Բաքվում, Ադանայում, ոչ մեկ չի կարող հերքել քո ծննդավայրը եւ քո պատմական հայրենիքը։ Ես այստեղ եմ եւ դուք այստեղ եք որպես Հայաստանի Հանրապետության, որպես պետության ներկայացուցիչներ, որպես ազգային ժողովի պատգամավորներ, որոնք պետքա վերջի վերջո պատասխանեն այդ հարցին, դուք ընդունում եք Հայաստանի Հանրապետության պետական սահմաններն այնպիսին, ինչպիսին դրանք միջազգայինորեն ճանաչված են, թե ոչ։ Մենք, ես չեմ խոսում, ես որ հարց եմ տալիս, ասում եմ, քանի քառակուսի կիլոմետր է Հայաստանի Հանրապետության տարածքը։ Այս հարցը նրա մասին չի, որ դու պետքա դա ասելով մերժես, որ Ադանան երբևէ եղել է պատմական հայրենիք, կամ մերժես, որ եւ այս կամ այն տարածքը երբևէ եղել է պատմական հայրենիք։ Ես ասում եմ ոչ թե մերժելու մասին եմ ասում, ես հաստատելու մասին եմ ասում, ասում դուք Հայաստան դաշինքի հետ ամեն ինչ պարզ է, իրանք չեն ընդունում Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականությունը, Արամ Վարդևանյանն էլ իրանց խմբակցության կազմում այդ ժամանակ չէր ընդունում։ Հիմա ուզում եմ հասկանամ, ուժեղ Հայաստան խմբակցությունը ընդունում է Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմանները եւ ընդունում է, որ մեր այսօրվա պատմական չէ, ժամանակակից հայրենիքը, ժամանակակից հայրենիքը Հայաստանի Հանրապետությունն է։ Ընդունում եք դուք արդյոք, թե չէ։ Եթե ընդունում եք, պետք է գաք եւ գոնե ասեք, քանի քառակուսի կիլոմետր է Հայաստանի Հանրապետությունը, որովհետեւ մենք միջնադարյան ուրեմն կանոններով չենք ապրում։ Այստեղ միջնադար չի էլի, ասենք, մեր արտահայտություններ էլ կան, ասում մեր սահմանն այնտեղ է, որտեղ կանգնած է մեր զինվորը, բան։ Նմանատիպ ինչ որ արտահայտություններ է, մոտ է այդ արտահայտություններին, որ դու ասում ես, դե մեր հայրենիքը, ասենց անծայրածիր հայրենիք ունենք։ Այո, շատ մեծ պատմական հայրենիք ունենք ըստ էության, հաշվի առնելով հայ ժողովրդի անցած ճանապարհը, բայց այդ անցած ճանապարհի արդյունքում մենք այսօր ունենք մի հայրենիք, որը միջազգայինորեն ճանաչված սահմաններ ունի, ու մենք կարող ենք այդտեղ ապրենք։ Երբ որ դուք տենց հարցականով հələ մի հատ մեզ եք փորձում ուղղեք, թե բա ձեր հայրենիքը որն է, հեսա մեր հայրենիքը։ Սա է մեր հայրենիքը։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության, կուսակցության հայրենիքը սա է։ Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված տարածքը իր սահմաններով, որը մենք ամեն ինչ անում ենք, որ սահմանագծենք, սահմանազատենք եւ ապահովենք դրանց անձեռնմխելիությունը։ Սա է Հայաստանի Հանրապետությունը։ Սա Հայաստանի Հանրապետությունն է։ Սա Հայաստանի Հանրապետությունն է։ Սա մեր հայրենիքն է։ Եվ կարևոր է, որ օրենսդիր իշխանությունում ներկայացված ուժերը ընդունեն Հայաստանի Հանրապետության միջազգայինորեն ճանաչված սահմանները, որովհետև հարցը առաջանում, եթե չեք ընդունում, ապա ո՞րն է ձեր շահերի կենտրոնը, ո՞րն է ձեր շահերի կենտրոնը։ Եվ եկեք այստեղ ասեք, քանի քառակուսի կիլոմետր է Հայաստանի Հանրապետության պետական սահմանը եւ ամփոփելով եւ եւս մեկ անգամ այստեղ նաեւ խոսեց զինվորներին հարգելուց Ուժեղ Հայաստան խմբակցության պատգամավորի կողմից, ես խնդրում եմ չխոսեք զինվորների մասին Ուժեղ Հայաստան խմբակցության պատգամավորներ, քանի դեռ ձեր շարքում նստած է մի մարդ, ով երազում է, ցանկանում է Հայաստանի Հանրապետության զինվորի մահը։ Չխոսեք զինվորին հարգելու մասին, քանի դեռ ձեր շարքում այդ մարդը նստած։ Պարոն Ալեքսանյան, ես ձեզ հաջողություն եմ մաղթում։ Մենք իրար հետ շատ կարևոր աշխատանքներ ենք իրականացրել հանուն մեր պետության եւ հանուն մեր ժողովրդի բարեկեցության։ Ես ձեզ աջակցում եմ, ամեն ինչով աջակցելու եմ ձեր նոր պաշտոնում եւ վստահ եմ, որ դուք լավագույնս դա կիրականացնեք։ Եւ թույլ տվեք նաեւ պարոն Կարապետյանին, Ուժեղ Հայաստան խմբակցության ղեկավարին մի նվեր տալ, քանի որ բոլորն ունեն համարյա, եւ քանի որ պարոն Կարապետյանը չի ասում, քանի քառակուսի կիլոմետր է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, ես այս քարտեզը ցանկանում նվիրել պարոն Կարապետյանին ամենայն հարգանքով, գործընկերային, որպեսզի նա նայի եւ ունենա իր մոտ Հայաստանի Հանրապետության պետական սիմվոլը։